Բարի երեկո։ Հայաստանյան հետընտրական իրավիճակը եւ սպասվող քաղաքական զարգացումները այսօր քննարկելու են քաղաքագետ Գուրգեն Եղիազարյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Եղիազարյան։ Շնորհակալ եմ ձեր հավերն ընդունելու համար։ Եվ այսպես, այդքան սպասված խորհրդարանական ընտրությունները տեղի ունեցան։ Մենք ունենք խորհրդարան եւ գերիշխող տեսակետ կա, որ այն միահեծան է։ Համաձայն եք արդյոք այս տեսակետին։ Իհարկե։ Մենք ինչ խորհրդարան ունենք ի վերջո, չնայած նրան, որ 1/3-ը ընդդիմություն է, ինչպես համանադրությունն ասում է։ Ես դրա մասին արդեն ասել եմ, որ մենք ունենալու ենք միահեծան խորհրդարան։ Այնտեղ ընդդիմություն չի լինելու։ Դրա մասին ասել եմ արդեն 2-3 ամիս առաջ։ Էդմոն Մարուկյանն ամեն օր ասում է, մենք ընդդիմություն ենք, մենք ընդդիմություն ենք։ Էդմոն Մարուկյանը ճիշտ այնքան ընդդիմություն է, ասենք թե ոնց է Ալեն Սիմոնյանը։ ԲՀԿ-ն էլ ընդդիմություն չէ։ ԲՀԿ-ն ընդդիմություն չի լինի։ ԲՀԿ-ն կլինի Կաշխատի ամեն կերպ լինի ժողովրդի կողմից։ ԲՀԿ-ն այս անգամ իր ձայները չստացա։ Ոչ էլ քաղաքապետ, այո։ Ժողովրդի կողմից, ժողովրդի կողքին, ինչպես Գայիկ Ծառայանն ասաց։ Ժողովրդի կողքին կլինի, ժողովրդի կողմից կլինի, եւ ես չեմ ճանաչում մեկ ուրիշ Հայաստանում, ով այդքան ժողովրդի համար իրոք գործ արել։ Այդ մարդը ժողովրդի համար գործ անում։ Ինչ է նշանակում կլինի ժողովրդի կողմից, պարոն Եղիազարյան, լավ չեմ հասկանում։ Կողքին կլինի։ Ինչ է նշանակում։ Այսինքն չի աշխատի։ Հակաժողովրդական ոչ մի քայլի չի գնա, պոպուլիստական քայլի չի գնա։ Նա ԲՀԿ-ն այս անգամ տուժեց, եթե հիշում եք առաջին անգամ, երբ Սերժը Արշավան կսեց դեպի ԲՀԿ-ն, փորձեց ոչնչացնել առաջնորդին, փորձեց ես անել, այն անել, ես ասացի, որ հետո ընկնելու եք ոտքերը հետ բերեք Գագիկ Ծառուկյանին։ Ինչպես չստացվեց։ Չստացվեց, ընդա ոդկերը հետ բերեցին։ Հիմա այս մեկներ պետք է զգուշ լինի ԲՀԿ-ի հանդեպ։ Այդ թիվը, այդ 8-ը, 6-ը, 4-ը, դա հիմա մի թիվ է։ Ինչով պետք է զգուշ լինի, պարոն Եղիազարյան, մի ամբողջ կոմպրոմատների պապկա կունենան երևի Գագիկ Ծառուկյանի վրա։ Ինչով պետք է զգուշ լինեն։ Ուրեմն խոշոր բիզնեսմենն է, բազմաթիվ թելերով կապված է, մեր ԱԱՆ-ն էլ ամբողջին տիրապետում է։ Դե ամբողջին որ տիրապետեր, եթե ամբողջին տիրապետեր, առաջ հերթին կգտնեն իրենց զայնագրողներին։ Ինչ գիտեք, չգիտեն, չեն գտել։ Իրանք են զայնագրել։ Ես չգիտեմ։ Վստահ եք, որ չեն գտել, չնայած նրան, որ հայտարարում են, որ այ ավելի քան գործը փակված է։ Ավելի քան վստահ են, որ չեն գտել։ Ավելի քան վստահ են, որ մարտի 1-ը բացահայտված չէ։ Օգոստոսին հայտարարում են, որ օգոստոսին հայտարեցին 100 օրվա ամփոփման ժամանակ։ Մարտի 1-ը բացահայտված է։ Հերթական սուտը։ Ասեն, այս ժողովրդին կերակրեն, այդ 800 000 ահկատին կերակրեն, ասեն առաջ։ Մի հատ էլ ասեն, ասած մը Ավետիք Իսահակյանի անեկդոտը ցավոք սրտի էստեղ եթերում չեմ կարող պատմել, ասում եմ դու էլ ասա։ Ինչ պետք է գրպանից հանումա, որ գրպանից ցանկանումա, դնումա սեղանի վրա, որպես վերջի ճշմարտություն։ Դու ես ասա։ Եվ ժողովրդը դա ընդունում է, պարոն Եղիազարյան։ Ժողովրդը իրենց առավելությունը դա ի տարբերություն նախորդ իշխանությունների։ Այո։ Չէ, դու գիտեք իմ կարծիքը նախորդ իշխանությունների։ Այո։ Վերաբերյալ ես ոչ մի լաբան ասել չեմ կարող, բացի մի բանից։ Նախորդ իշխանության ժամանակ հայոյանք չկար, եւ ոչ Facebook-ում, ընդհանրապես համացանցում հայոյանք չկար։ Սա հենց որ մեկը իրան դեմա խոսում, շնիկներին բաց է թողնում։ Բայց այս շնիկները պետք է իմանա, որ պատժվելու են, դες չի մնալու։ Կգա այն օրը, երբ որ այս օրը շնիկներով, մնիկներով, մնացածներով, այս քամիլոններով պատասխան են տալու, ինչպես հիմա պատասխան են սպասում։ Հələ սրանք նոր են սկսել։ Մի քիչ թողածի 2-3 ամիս էլ այնպիսի հետաքրքիր փաստերի առաջ կկանգնեն, այդ որ ասում է, թե իմազնական թշնամին կդառնան, եթե կաշարք վերցնեն։ Ես մտածում եմ, որ արդեն պետք է որ անձնական թշնամիներ լինեն արդեն, որտեվ այսպես ասում են կոռուպցիան վերացած է, օլիգարխիա չկա։ Զառու զիբիլ է եղել, վերացել է։ Չի վերացել կոռուպցիան։ Ասենք այսպես, առողջության օլիգարխ կա, երեկոյան չկա, առողջության կա, երեկոյան չկա, հա՞։ Կամ կա, կամ չկա, ուրիշ կերպ չի լինում։ Հիմա կա թե չկա։
Որ տաբերակը ասեմ, դες ինչա պետքա, թե չկա։ Օրինակ պարոն Ծառուկյանը օլիգարխա թե օլիգարխ չի։ Ուրեմն պարոն Ծառուկյանը օլիգարխ չէ։ Չէ։ Ինչու՞, արստավեք, ինչու՞ օլիգարխ չի։ Օլիգարխյան այդ այն միավորնա, որը ուղիղ համագործակցում է տվյալ իշխանության հետ։ Քանի չկա համագործակցության կապը, նա ընդհանրապես հարուստ մարդ է իր համար։ Դուք չեք տեսնում, որ չկա այդ կապը։ Դուք նայեք համացանցին, թե լսեք, լսեք, մի րոպե ներեւ, այո։ Հիմա տեսեք։ Եվ առավոտյան երեկոյան մի բան էս կարդում ԲԿ-ի համար, հարցակումներ։ Այսօր այդ հարցակումները գործում են, լինում են մեկ ուղղորդում են մեկ դաշտից։ Լուսավոր Հայաստանն էլ է դաշտից ուղղորդվում, պարոն Եղիազարյան։ Լուսավոր Հայաստանը իմ կարծիքով տարբեր դաշտերից է ուղղորդվում, սկսած 12 թվից։ Ասում եմ, մի երբեք սպասեք, մի ներեգություն։ Ինչին? Հեղափոխության կամ իշխանափոխությանը։ Իշխանափոխությունը օգտագործում է։ Ներեգություն, հեղափոխությունը հետ մոռանանք, եղել է իշխանափոխություն։ Այս հեղափոխությունը լավ է հնչում Իսլանդիայից հետո։ Այ Իսլանդիայում եղավ հեղափոխություն։ Իսլանդիայում մեկ օրվա ընթացքում Իսլանդացիները բռնուցկվեցին, ասացին, ոչ մի եվրո խամաճիկի ոչ մի ցենտ չենք վճարելու։ 3 միլիարդ 500 միլիոնը մեկ օրվա մեջ հրաժարվեցին տալուց։ Իսլանդացիները մեկ 24 ժամում ողջ ընդերքը պետականացրեցին։ Հիմա մենք մեր իշխանապողությամբ ի՞նչ խնդիր ենք լուծում, պարոն Եղիազարյան, այդ դեպքում։ Ռոբերտ Քոչյանի խնդիրն ենք լուծում, այն բանը, վաղը միսօրը ընկել են Հովիկ Աբրամյանի հետևից, ցիծաղելու բաներ են անում, չէ՞, մեկ ավազներ։ Ինչ Ռոբերտ Քոչյանի խնդիրն են, այսինքն իշխանապողություն արեցին, որ Ռոբերտ Քոչյանին կարողանան կալանավորել, ի՞նչ խնդիր։ Չէ, այդքան խիստ մի եղեք, ոչ թե դրա համար արեցին, արեցին, որ նախևառաջ իշխանությունն ելեն, որակ ողջ մայքով կանգնեն հարթակի վրա կամ պոդիումի վրա։ Ավելի շուտ պոդիում էր, սա հարթակ չէր։ Հիմա իշխանապողություն եղավ, իշխանահանձնումը կատարվեց։ Այդ ինչու՞ն եմ ուզում հասկանալ, պարոն Եղիազարյան։ Այդ ինչու՞ն եմ, այդ ինչու՞ն եմ ասում։ Այդ ինչու՞ հիմքն եմ ուզում հասկանալ։ Ասեմ, այդ ինչու՞, ուրեմն պետք է լսեք ինձ, 5 րոպե չընդհատեք։ Ասում եմ, ինչու՞ հիմքերը։ Արդեն իդեպ ասում եմ 25-րդ կամ 30-րդ անգամ։ Այս ամենի հիմքը իշխանապողության դրվեց 2017 թվականի սեպտեմբերի 19-ին։ Երբ որ Սփյուռքի հայությունը եկավ հերթական խորհրդաժողովին Հայաստան, հանկարծ ենկոմից ներս մտավ Նալբանդյանը, արտաքին գործոստ նախարարը։ Եվ հայտարարեց, որ 3 շրջան հանձնում են։ Չեք լսել դա։ Շրջանների հանձնման մասին ավելի վաղել է խոսքը։ Լսեք, ներեգություն, օֆիցիալ արտգործ նախարարի շուրթերից առաջի անգամ հնչեցվել է այդ համագումարին մեր հայրենակիցների սեպտեմբերի 19-ին առաջի անգամ։ Ես հաջորդ օրը ելույթ ունեցա, ասացի, այս մարդը փախնում է, բռնեք սրան։ Որտեղ մենակ փախնող մարդը կհրանգավորեր, որ վեկած նման բան հայտարարի, որ 3 շրջան հանձնում ենք։ Մի քանի օր անց նախագահ Ալիևը Ադրբեջանից հայտարարեց, այս հայերը լրիվ իրենց կորցրեն, ի՞նչ 3 շրջան, մենք 5 շրջանի մասին ենք խոսացել։ Սա վախեցավ հայտարարի 5 շրջանի մասին, հայտարարեց 3 շրջանի մասին։ Այդ օրվանից արդեն սկսեց ճամպրուկները կապել։ Բայց ով էր Սերգ Սարգսյանը։ Սերգ Սարգսյանը մի բռնապետ էր, որի բազում հրանգները, շատ վատ հրանգներ դրսում իրագործվեցին, աշխատեց ներսում արյունջ թափվի։ Եթե թափել, այս դրա մասին չեմ մանում։ Բայց բազում այլանդակությունների սկիզբ դրվեց Հայաստանում։ Պրեսկոտ, լորդ Պրեսկոտը, այս են կաշառակերներ, եվրոպական են հորտներ, որը ամեն ընդմիջան գալիս է եւ ասնագրում է մեկ քայլ առաջը։ Խարդախություն խարդախության վրա, ներողություն իհարկե, պարոն Մուկուչյանը այսօր այն ժամանակ Պրեսկոտի հետ ընկերությունները, հիմա սրանց հետ ընկերությունն է։
ուրեմն պետք էր էլ որ բայց տեսակ ինչ թվեր արձանագրեց իմ քայլը դաշինքը բայց չկարողացան այդ 51%-ը պետք է գոնե հակառակներ այդ դա չկարողացավ աներ հիմա մի տարուկես հետո կհանեն եթե իրենք մնան հիմա արդեն նա ճամբրուկները կապել էր այդ դեպքում ինձ իմ օպոնդենտները հարց են տալիս այս դա կապել էր ճամբրուկները ինչու իրան շփրտեց վարչապետի աթոռի վրա երրորդ ժամկետ այո Սամանրություն կոսում կարեց իր հակո պարզվեց ես Նիկոլ Փաշինյանն է հակում այդ կոսումը այո այդ կոսումները կարեց այնպես ասում է տեղական է հիմա չեմ համճիշտ բուցիկա թե տեղական է ինչևից է հեռնել անցած հիմա սա փախ պետք է փախնի ամեն ինչ ունի ամեն սարկելա դրել են կոկորտին մադրիդյան սկզբունքները սխում են արդեն չի կարողանում շնչի իրեն ինչի է պետք այդ իշխանությունը բայց խնդիր կա պետք է իր թիմակիցները չիմանան այն օլիգարխիան պետք է չիմանա որ ինքը փախնելու է հեսա դրա համար կազմակերպվեց այս ողջ կապիկությունը իշխանության հանձնում ինչպես դուք ասացիք ձեր խոսքում հիմա կասեմ եւ ինչու Նիկոլ Փաշինյանը պարոն Եղիազարյանն է նո ընտրեց մենք գայինք սկսենք Սերժից եւ իրեն կնստացնեինք ոչ թե Ռոբերտից օրինակ 20 տարի ինքում գնա։ Հա դուք ասացիք ձեր խոսքը։ Մենք գնայինք երեք չառաջորդվա վրա։ Լավ, հիմա դուք ասացիք, որ Քոչարյանի հարցն են լուծում, այսպեսի ձևակերպ մարդը։ Այո, դուք տվեք ավարտ։ Դուք տվեք, չէ, մյդ ավարտեմ, հետո նա կբացեմ։ Հիմա շրջանները պետք է հանձնեն։ Հայտարել է Արգոս նախարարը։ Արգոս նախարարը Սև շուկայի մոտ գրիշու մնդոն չեմ որ հայտարարեն։ Դա երկրի արգոս նախարարն է։ Այդ արգոս նախարարը կարող է, եթե հաջորդ օրը չկարանոր չձերբակալվեց, ուրեմն Սև Սարգսյանի հրանգներ չէ կատարել։ Եվ բայց ինչու իրան կարկեց վարչապետ։ Կոսումը կարեց իր հակոս, իր հակով։ Հիմա տվելա Նիկոլ Նահակտում։ Այդ կոսումով գնաց 4 օր վարչապետ դարձավ։ Բայց Նիկոլի ոչ մի քայլը քայլին չնդիմացավ։ Նիկոլը ոտքով գալիս էր ընդեղից իր համախոների հետ։ Ծպտուն չկա։ Գյումրից գալը նկատի։ Այո, վեր էր կանում սկոչով, արագաչափերը փակում էր։ Խոսում էր արագաչափերից, թե Սաշիկ, Ալեքսանդր Սարգսյան ինչքան գումար աշխատում եւ այլն եւ այլն, դրան որ ծպտուն չկա, չգիտես ինչի։ Այսինքն ես գիտեմ ինչի չկա։ Եկա։ Բայց հայտնաբերեցին։ Դե հիմա հայտնես ոնց որ հայտնաբերեցին, բացք թողնան էլի։ Մեր մոտ ոնց է, ուրեմն կանչենք, բացատրություն վերցնենք, բաց թողնենք, հետո փախսնենք։ Հետո նորից բռնենք, վերենք էլի փախսնենք։ Հիմա թե տարանքում ինչ արում մենակ ասուն հայտնի։ Հիմա վերջիվերջով Նիկոլ Փաշինյանը մի այնպեսի սխալ իրան թույլ տվեց, որ անմիջապես պետք է պատժվեր։ Մտավ ռեժիմային օբյեկտ, ռադիոտուն մտավ։ Դուրը ջարդելով։ Այստեղ պետք է քրեական գործը հարուցվեր, սրանք, այս աղվանի գլխավորության, որի մասին ծպտուն չան, չի խոսում, չգիտես ինչի։ Փաշինյանը։ Իհարկե։ Բայց 135 հոգուս աղվանի ուղեղն օգտագործեցին, որ մեր վրա կեղծիկներով ամեն մեկից վրա 2-3 քրեական հոդված դնեն։ Մյած ծպտուն չկա աղվանով։ Ահա։ Էդ է լույս թեմա է։ Ահա։ Իրանը պետք է ինքը պահում է, որտեվ էսա ձմեռա գալու, ապրիլ ամսի մարտիկ դժգոհ են լինելու, այն ժամանակ մի գլուց էս պահել է, էլի համեն դեպս աղվան բան, ման, սենց մարկանց առաջ բերի, ինքը մեկա տնտեսության մեջ իմ կարծիքով հարցի լուծելու, այդ հարցերը լուծելով կմտակայարի ինչ որ product ժողովրդին, որ այն հպարտ 800,000 սոված քաղաքացին ուտեի ու հանգստանա։ Ավարտում եմ, լսեք։ Բայց սարանից բացի նաև հաց է պետք, չէ՞ մարդկանց։ Հիմա էս էս, չէ, տես 50 տարի Ֆիդել Կաստրոն յոլա տարավ, 50 տարի մնաց, մենակ վերջում ասեց, հանրահավաքից, հանրահավաք, հիմա սա հանրահավաք չի կարողանում անի, որտեղ վերջի քայլը 37-842 մետրը։ Պարզվեց, որ հպարտ քաղաքացին չի գալ հետը քայլի։ Լավ, ինչևից է։ Հիմա այնպես որ հանրահավաքը դժվար է, պետք է մեղրից, բանից, ավտոբուսներով բերի, որ այն մեջերի մասը լցնի։ Հիմա հանրահավաքավոր հանրահավաքին ծուրտնա լինելու, ձունա լինելու, էսա լինելու, պետք է ժողովրդին կերակրի, ինքը պատրաստել է ուրիշ կերակուր։
Խիչկոկյան ֆիլմերից հերթական մարդուն պետք աղվանը հավանականը աղվանի հարցին կանադարանան այդպես ապրել ամսի, երբ որ ամենից կսրվի մի քիչ, կանան գլուխ։ Հիմա Սերժ Սարգսյանը մի 10 նման օրինակ ուներ ամեն ինչ կանգնացնելու, այդ 20-30 հոգուն հավաքելու, մեզ 135 հոգու հավաքեցին մեզանից։ Գուցե իր հանդուրժողականությունն էր ո՞ւմ պատճառը Սերժ Սարգսյանի։ Այդ ինչ է։ Որ չէր ուզում արյուն թափվել։ Այդ ինչ է։ Ինչ է, շատ կուլտուրական, շատ հանգիստ եկան, մի 6 անգամ բնակարանս խուզարկեցին, 6 անգամ։ Ամեն անգամ ասում էի՝ տղեք, կնես շանեք մի բան գտնեք, գտնեցիդ կհանեմ ստեղ։ Հանգած բան չգտնեք, որ ես չունեմ։ Տարամ կես տարի սպայեցին։ Մնա 135 հոգուն մինիմում կես տարի են պահել, մի քանի հոգու մնացածը միջև 3 տարի։ Էս ամեն ինչ արած մարդ էր նա։ Եվ հանկարծ Սուսիկ-փուսիկ ասում է Նիկոլը ճիշտ է, ես սխալ եմ։ Այդպես բան լսած կա՞ք երբևից է, որ մեկը ջանդամում գնում է ասում է ես սխալ եմ, եղել նա ճիշտ է։ Ինչ էր ասում այդ բառերը։ Ինչ էր ասում, որպեսզի ժողովուրդը ոտքի կանգնի, զգա, որ էլ ոստիկանություն չկա, անվտանգություն չկա, ծեծուջար չկա, բանտեր չկան։ Եվ ոտքի կանգնեց։ Եվ ոտքի կանգնեց։ Երևանը ոտքի կանգնեց, որտեղ զզված էր ես ՀՀԿ-ից։ Այն ժամանակ մի հատ ծպտուն չկար ՀՀԿ-ի մասին։ Քայլում էին խրողտ։ Քայլարա մերձի Սերժին, քայլարա մերձի, հենց որ ներցեք, հենց որ եկան իշխանության, մոռացան այդ քայլը Սերժի, անցան ՀՀԿ-ի վրա։ Եվ այս ամբողջ այս Սերժ Սարգսյանը հենց ՀՀԿ-ն էր, ՀՀԿ-ն հենց Սերժ Սարգսյանն էր։ Լավ, այդ դուք եք ասում, այդ թողին քա ասել։ Այդպես չի։ Այդ թողին քա ասել։ Մենք ասում ենք Պարտիա, հասկանում ենք Ուլյանը, ասում ենք Ուլյանը, հասկանում ենք Պարտիա, հա։ Բայց Ուլյանը այդ Նիկոլը նմանություն էր ունի Լենինի հետ։ Ինչ նմանց։ Այդ 50 հատ օրը, որտեղ որ հատ օրը բացանես, արյունից խոսակցություն կա։ Էս կամ առ գնդակարեք, էս կամ առ կախեք։ Միջև իմ զգուշացումներ դույլով արյունի մասին։ Ինչ կապ ունի Նիկոլ Փաշինյանի արյունի հետ։ Ո՞նց է։ Բա պատերին աս սվաղում, բացվածքների վրա քաշա տալի են օլիգարխներին, որ հիմա չկան, հետո իր բառով չկան, բա սվաղումա գլուխները պատերին, որ սվաղեց արյունա, չէ՞ թափելու այդ պատի վրա։ Արդեն չէ, արդեն ժողովրդի մեջ մաննա գալի մի դերեխա, որ ասի մռու ջան, ո՞նց է ծիծաղը, արդեն հասկացավ, որ այդ սաղ ձայնագրվումա վաղը։ Այդ ձայնագրողական հոդվացի է վերածվելու։ Ովքեր էին այդ ձայնագրողները, ձեզ համար պարզագոն է, պարոն Եղիազարյան, այդ երկու հայտնի ձայնագրությունները, որ հրապարակվեցին։ Ես կարող եմ հաշվել մոտապես ով կարող է լինի։ Ոնց որ իրանք են մոտապես ասում։ Ներսի ուժա թե դրսի ուժա, լավ։ Չէ, չէ, ներսի ուժա, ներսի մարդիկ են, իմ կարծիքով շատ պարզ է դրանց հայտնաբերելը։ Ես բան չեմ անում։ Ինչու չեն ուզում հայտնաբերեն եւ ինչու Վանեցյանը ասաց, որ չենք կարող արձել ովքեր են, արդեն վերջակետը դրել են այդ ձայնագրությունը։ Ուրեմն ամոթիրանց դա չեն կարողանում։ Ուրեմն հենա իմ հերոսը լսում են, մյուսի հերոսը լսում են, կարող է հերախոսները մի բանի հասնեն մարդիկ, էլի, տարբեր շարերի մարրեր տան։ Հենա հանցագործները բացահայտեք։ Էսա կլինի երրորդ ձայնագրությունը, դա կլինի չորրորդը, կլինի հինգերորդը, քանի չեն չի հայտնաբերված։ Ուկելի ձայնագրություններ եք սպասում։ Իհարկե, ավելի լուրջ ձայնագրություններ սպասում։ Հիմա ձեզ իրավապահները կանչելու են բացատրություն տալու ձեր այս խոսքերի համար, պարոն։ Ինչ խոսքերի համար։ Որ որտեղից գիտեք, որ ձայնագրությունը։ Ենթադրում եմ։ Էդուարդ Շարմազանովի լայվի համար ոստիկանները մտել են Newsem եւ ուզեցել են ապացույցներ, այդ լայվը ապացուցող ապացույցներ։ Հիմա այս հարցազրույցից հետո ձեզ կանչելու են բացատրություն տալ, պարոն Եղիազարյան։ Ուրեմն գլուխը գտնեմ պատե-պատ, եթե այս հարցը ինձ կանչեն։ Ինչո՞ւ պետք է կանչեն, որ ես ենթադրում եմ։ Ենթադրությունը դա ընդամենը։ Իմ ենթադրությունն է դա։ Դուք ասացիք, որ Քոչարյանի հարցն են լուծում։ Ինչ է նշանակում Քոչարյանի հարցն են լուծում եւ Նիկոլ Փաշինյանը հայտարարել, որ մարտի 1-ը ամբողջությամբ բացահայտված է։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ խափեց հերթական անգամ։ Մարտի 1-ի բացահայտումը ես տեսնում եմ այսպես։ Պետք է բացահայտեմ բոլոր այն սրիկաները, ովքեր կիլերները, ովքեր նպատակային մարդ են սպանել։ Բազմիցս ասել եմ դրա մասին։ 3 օպերատիվ ապարատ նկարահանումներ է կատարել։ Բավական է 1 օպերատիվ ապարատի ձայնագրությունները, տեսակցում նկարահանումները դրեք սեղանին, կերևա մարդասպանը։ Ինչի՞ չեք բացահայտում։ Այս 300-ը, որ դրել են Ռոբերտ Քոչարյանի վրա,
մեկ ամս հետո ամսկեսը դուս է գալու, որտեղ մեկ անգամ արդեն դատանով չանցավ, արդեն կոտրված է այդ ամեն ինչը։ Բա որ ասում եք օգոստոսից բաց է հետվածը, բա գոնե այդ մարդկանց այդ ծնողներին բերեք, ասեք հեսա քու որդուն սա է սպանել, քու որդուն սա է սպանել, լսեք այդ ստահակին, որ կրակել է անմեղծ հուրացուցարարի վրա, նրանից ցույց եք վեցեք մյուսին, չորրորդին, հինգերորդին, հազար անգամ ասել եմ, հասեք Հայկ Հարությունյանին, Հայկ Հարությունյանին կանչեք, նա կգրի իրան ով է ցույց տալու։ Լևոն Տեր-Պետրոսյանին պետք է կանչեն հարցակնության, կարիքը կա, կարծում եք դրա, պարոն Եղիազարյան։ Սա ուշադրություն ընդհանրապես շեղելու մի փորձ է, որը կատարվում է։ Ինչ արել Լևոն Տեր-Պետրոսյանը։ Լևոն Պետրոսյանը կանգնած հարթակից հայտարարել է, որ այս Սեր Սարգսյանը չի կարող բազմել այդ աթոռին, որտեղ կեղծել է ընտրությունները, մենք հաղթել ենք, ասել է բացարձակ ճշմարտություն, ինչ է ասել, հետո ասել է գնացեք խփեք այդ երեխեքին, այդ երեխեքին խփողը, կարիքը չկա իրեն կանչեն հարցակնության, կարծում եմ Լևոն Տեր-Պետրոսյանը երբեք չի հրանգավորել, որ բարիկադներ կառուցեք, ով է հրանգավորել, ժամանակը գա կասեմ, ուրեմն դուք գիտեք, իհարկե այնտեղ կանգնած եմ եղել, ես վերջին մարդն եմ դուս եկել, 4-5 հոգով մնալ, 5 հոգի ենք մնացել, միջև 4-5-25 պակաս, երբ որ ես ժողովրդին դիմեցի, արդեն մի 200 հոգի էին, ասեցի սպեսնազը կգա, ինձ կխնայի, բայց ձեր վրա կհարցակի, գնացինք տներով։ Եվ ինչու չհաջողվեց կանխել այդ օրվա արյունահեղությունը, պարոն Եղիազարյան, որտեվ ով խանգարեց դրան։ Գիտեք, այնքան բարդ ինձ հարց եք տալիս, մարդիկ եղան, որոնք կոչ արեցին, հետո փախան դեպքի վայրից։ Ինչ կոչ արեցին? Տարբեր, այ հիմա կոչերի մասն ենք մենք խոսում, Լևոն Տեր-Պետրոսյանը նման կոչեր երբեք չի արել, ով այդ կոչ արեց, ով կոչ արեց եւ փախավ, պարոն Եղիազարյան։ Հիմա ես դատախազությունում չեմ, դուք ասացիք ես վերջին Ալվան Հովսեփյանը չի, դուք ասացիք ես վերջին մարդն եի, որ գնացի, դուք շատ անկեղծ ազնիվ պատմում եք այդ օրվա մասին եւ կարծում եմ շատերին հետաքրքիր է, գուցե մի քիչ ավելի բացվեք, ավելի մի քիչ ուշ տեսնեմ իրաց ոնց են պահում, հետո այդ ամեն ինչը կասեմ ոնց է եղել։ Հիմա ուրեմն խնդիր համար երկրորդ, մենք ինչ ենք ուզում, կամ տնտեսություն ենք զարգացնում, կամ լսում ենք մեր տնտեսագետներին, կամ ինչ-որ հեքիաթ էին պատմում, հեսա դրսից կբերենք մի հատ Պողոսի, նա կգա ստեղ Պետրոսի, կնստի, կբանը, Աջեմոգլուի մասին էր խոսքը, հա, այն էլ պարզվեց, որ ոչ կգա, ոչ կգա, 300 հազար դոլար փող ա ուզում։ Հիմա, բայց մեր ասենք ունենք տնտեսագետ հանձնես Բագրատյանի, որը ուղիղ ունի 100 քայլը, կանչեք այդ մարդու, չէ, Բագրատյան հեռախոսազանգերն էլ չի պատասխան, դրա մասին գրեց արդեն Բագրատյանը, դա զզվել է, արդեն այնքան ասես զզվել է, Փաշինյանը չէր պատասխանում հեռախոսազանգերին, ասում զզվել է այդ մարդը, այնքան ասես, հո չի գնելու հետևներից խնդրի, բայց երկիրն է ափսոս։ Պարոն Եղիազարյան, դուք ասացիք, որ մեկ ամսից, մեկ ու կես ամսից Քոչարյանին փաստորեն ազատ կարձակեն, խափանման միջոցը կփոխվի, հետո ինչ ա լինելու, լավ, հետո ի վերջո այս գործը անվերջ չի կարող ձգվել, մի օր պետք է դատարան մտնի։ Այս Քոչարյանը իմ կարծիքով այս իշխանությունը պետք է սկզբից դրսի համար որպես արգումենտ պահեմ, էլի պատանդա Քոչյանը, պատանդ է այսօր, պատանդի կարգավիճակ ունի։ Քոչյանի դժբախտությունը սկսվեց այն պահից, երբ Պուտինը շնորհեց նրա ծնունդը, ծննդյան օրը։ Վլադիմիր Պուտինը Կրեմլում էլ դրեցին այդ շնորհավորանքը։ Այո, Վլադիմիր Պուտինը իր ողջ գործնական ընթացքում աշխատանքից արդեն չաշխատող, արդեն թոշակի անցած 3 հոգու աշնավորել ընդհանրապես ծննդյան օրերի հետ կապված, դա Շրոյդերն էր, հիմա էլ Շրոյդերին շնավորումը որպես ընկեր, Բերլուսկոնին շնավորումը որպես ընկեր, և Հայաստանը Ռոբերտ Քոչյանն էր որպես ընկեր շնավորեց։ Փաշինյանի շնորհավորանքը ինչի է ուշանում վարչապետ խորհրդանական ընտրություններում հաղթելու կապակցությամբ, նույն կոնտեքստում հավանական է, և ինչ եղավ, հենց որ այս մարդը շնորհավորեց, սա լրջագույնս թիրախավորվեց, ես այն ժամանակ ասեցի,
Հիմա կբռնեսը բաց կթողնեմ։ Բռնեցի մի անգամ բաց թողեցին, այդ էֆեկտը չունեցավ իմ կարծիքով։ Իմ անձնական կարծիքն է սա։ Հիմա երկրորդ этаպով բռնել են, ամսկես դու բաց կթողնեմ, որտեվ մենակ ինչ ուզում ա լինի, Հայաստանի Հանրապետությունը չտուժի, իրանց բոլորի հերնելանից ասած ճիշտ ասած։ Որտեվ այս քայլերը կբերեն շատ դատ բանի։ Բացի այն, որ Ռուսաստանի նախագահը չի շնորհել, նաև հապ կանթամ ոչ մի երկրի նախագահ չի շնորհել, որը շատ վատ բան է այս օրադրությամբ։ Դե Բելարուսի նախագահին եւ Ղազախստանի նախագահին մենք իրենց տեղը արդեն ցույց տվել ենք։ Դե, այսպես։ Հա, թափ տվել ենք։ Դե, հա, դուխով է եղել, որտեղ ասեցին, այո, դուխով մի քիչ անխելք էլի, սենց անենք։ Երկու անգամ դուրս գանք, երկու ճշտամի ձեռք բերենք, բա որ երեք անգամ դուրս գանք, ինչ ենք անելու։ Այս ամենի չէ վերջը։ Այս մի փոքրիկ երկիր է, մի բուր։ Երկու կոմից շտամի երկրներով շրջապատված, ի՞նչ եք ուզում ես երկրից։ Էլի հարցակվենք սրանք, բռնենք նրանք, բռնենք, այդ որ բռնել են, կարող են մարդիկ սուսուփուս բռնեն դրանց, դատենսքի չիմանալեք, չիմանաք դուք։ Դատվեն, որտեվ կեղծիկ են արել, խարդախություն են արել, իսկ դրանք անթիվ անհամար են Հայաստանում 10 տարի։ Հիմա այս բռնել բաց թողելը երբ է ավարտվելու։ Չի ավարտվի, քանի կա այս բռնել բաց թողելը պետք է լինի, որ այդ հպարտքաղաքացին շփոթվի։ Հպարտքաղաքացուն հաց է պետք, պարոն Եղիազարյան, հաց է պետք։ Հպարտքաղաքացուն, հա, մի քիչ արուն կտանք սրաններա, հետո հացի մասին կմտածենք։ Վերևը Աստված է, ձեր կարծիքով Սերժ Սարգսյանի օրոք հայազգ ինչպես գոյատևեց։ Տեր Աստու հույսով։ Փաստորեն շարունակում ենք մնալ Տեր Աստու հույսով։ Միայն այդպես։ Շնորհակալ եմ, պարոն Եղիազարյան։ Խնդրեմ։ Այսօր իմ հյուրը քաղաքագետ Գուրգեն Եղիազարյանն էր։ Ամուր եղեք, հանդիպենք վաղը։